Սահմանին լարվածության պատճառով Հադրութի շրջանից Լոռու մարզ գաղթած Սարգսյանների ընտանիքում օրերս աղջիկ էլույս աշխարհ եկել։ Փոքրիկին մարզի ղեկավարի անունից այցելել ու նվերներ են հանձնել հարապետական կուսակցության ներկայացուցիչները։ Մանրամասներն Անահիտ Կարապետյանն է պատմում։ Ցանոթացեք փոքրիկ Կարմինեն լույս աշխարհը եկել ապրիլի 16-ին 2 կիլոգրամ 800 գրամ քաշով։ Այս փոքրիկը դեռ չծնված է զգացել հայրենիքի համախաղության գինը, հանգստությամբ ու հպարտությամբ սպասել է լույս աշխարհ գալ այն ժամանակ, երբ մայրը կհասներ Ստեփանավան։ Իսկ հայրը կյանքի գնով պահպանում է հայոց սահմաններն ու իր դստեր եւ բոլորի խաղաղ առավոտները։ Արմինեի հայրը հիմա էլ դիրքերում է, իր ծնվելու մասին հեռախոսով է իմացել, մայրն էլ վստահ է, որ ամեն ինչ լավ է լինելու։ Արմինեն իր ընտանիքի առաջին երեխան անե գրում է տատիկի անունը։ Այդ օրերին 2 օր մնացի մարտուն, հետո գնացին գյուղ։ Եսի մի քիչ վախեցա, բայց հիմա արդեն հանգիստ եմ, վստահ եմ, որ սա լավ կլինի։ Մարգարիտա Սարգսյանը ծնվել է Լեռնային Ղարաբաղի Մարտունի քաղաքում, ամուսնացել է Լորեցի զինվորականի հետ։ Ղարաբաղ-ադրբեջանական սահմանի լարվածության պատճառով Մարգարիտան տեղափոխվել է Ստեփանավան, որպեսզի խաղաղ պայմաններում ծնվի փոքրիկը, իսկ դուստրը համբերատար կսպասի հոր հետ հանդիպմանը։ Հականիշն գիտի, հենց այդ րոպեին գիտեր, ինքը միշտ էլ ասում է սա լավ կլինի, ոչ մի բան չկա, վտանգավոր բան չկա։ Ստեփանավանի բժշկական կենտրոնում նշում են, որ և մայրը, և դուստրը ոչ մի առողջական խնդիր չունեն, նրանց հետ ամեն ինչ կարգին է։ Ապրիլի 16-ին եկել է հիվանդանոց, ժամը 14-ի մոտ, և 3 ժամից հետո արդեն ծնդաբերել է նորմալ իր ուժերով, ոչ մի բարդություն չկա, ոչ իր կողմից, ոչ երեխայի կողմից, իրան լավ ազգում, մաման էլ, երեխան էլ, ստանում է մամայի կրծքի կաթը, նորմալ կերակրում է մաման, ոնց որ ՅՈՒՆԻՍԵՖ-ով պահանջվում է, երեխան մնում է մամայի մոտ, մի հիվանդասենյակում։ Լոռու մարզպետն իր աջակցությունը հայտնել ընտանիքին պատրաստակամությունը նրանց կողքին լինելու։ Լոռու մարզպետը որոշեց անմիջապես արձագանքել և մենք լոռու մարզպետի անունից նվերներով, անակկալներով մեր աջակցությունը ցուցաբերեցինք այս ընտանիքին և Լոռու մարզպետի անունից հավաստիացրեցինք, որ մշտապես կանգնացենք նրանց կողքին ու մեր աջակցությունը հայտնեցինք նրանց մշտապես։ Առաջին անհրաժեշտության պարագաներ, որոնք էլ փոքրիկ Կարմինեի առաջին նվերներն են նաև, ինչպես նաև ֆինանսական աջակցություն ընտանիքին, ինչը և մարզի ղեկավարի օգնականները փոխանցեցին Մարգարիտա Սարգսյանին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ստեփանավան։ Հարյուր գաղափար ԱՊՀ երկրների համար մրցույթից Լոռեցի մասնակիցը վերադարձել է հաղթանակով։ Վահե Դոխոյանի հաջողության գաղտնիքը փորձել է պարզել Վաչե Մատինյանը։ Լավագույն նախագիծ առողջապահության ոլորտում Հայաստանը հարյուր գաղափար ԱՊՀ երկրների համար մրցույթում գրանցել է բարձր ցուցանիշ։ Բելարուսի մայրաքաղաք Մինսկի ազգային գրադարանում անցեկացվել 100 գաղափար ԱՊՀ երկրների համար խորագրով միջազգային ցուցահանդես մրցույթը։ Միջազգային երիտասարդական ծրագրին մասնակցում են ԱՊՀ երկրների պատվիրակությունները։ Ծրագիրը նվիրված էր անկախ պետությունների համագործակցության 25-ամյակին և ԱՊՀ երկրների երիտասարդների հարցերով խորհրդի հիմնադրման 10-ամյակին։ Մրցույթն առաջին անգամ անցեկացվել Բելարուսում 100 գաղափար Բելարուսի համար խորագրով, Բելարուսի Հանրապետության երիտասարդների միություն կազմակերպության կողմից։ Այն արժանացել է ԱՊՀ երկրների երիտասարդների հարցերով խորհրդի հավանությանը և այս տարի արդեն առաջին անգամ ընդլայնելով աշխարհագրությունը ներառել է ԱՊՀ ևս մի քանի երկրներ։ Задача сегодня показать, что у молодёжи есть Այսօր պետք է ցույց տանք, որ երիտասարդներն ունեն իրական հնարավորություն դրսևորվելու, շրջանցել բոլոր խոչընդոտները։ Հենց դրա շուրջ էլ աշխատում է երիտասարդական հարցերով խորհուրդը, որպեսզի հանի բոլոր խոչընդոտները եւ հնարավորություն տա երիտասարդներին։ Այս տարի մրցույթին մասնակցում էր ԱՊՀ 6 երկրի՝ Հայաստանի, Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի և Ադրբեջանի պատվիրակություն մոտ 40 հեղինակային գաղափարով։ Մասնակիցները իրենց գաղափարները ներկայացում էին 8 ոլորտում՝ արդյունաբերական մեխանիկա և արտադրություն, քիմիական տեխնոլոգիաներ, մշակույթ և կրթություն, առողջապահություն, բժշկություն և բժշկական տեխնիկա և ինֆորմացիոն տեխնոլոգիաներ։ Հայաստանի պատվիրակությունը ներկայացրել էր ծրագրեր 3 ոլորտից՝
առողջապահական ոլորտ Վահե Դոխոյան, էքստրեմալ տուրիզմ Լուսինե Հովանեսյան, արդյունաբերական մեխանիկա Արտյոմ Փահլևանյան։ Ծրագրի մրցութային փուլում ԱՊՀ-ի երկրներից հրավիրվում են լուսանկարիչ, նեաբան և էքստրեմալ տուրիզմի սիրահարներ։ Հաղթողը հնարավորություն կստանա իր երկրում բացել զբոսաշրջային սեփական գործակալությունը։ Վահե Դոխոյան առողջապահության ոլորտում ներկայացել էր ծրագիր ծխախոտի դեմ և արժանացել գլխավոր մրցանակին։ Ծրագիրն իր մեջ ներառում է բժիշկ, հոգեբան և իրավաբան, ովքեր հեռուստատեսության բացահայտում են ծխելու վնասակարության, կախվածությունից ձերբազատվելու և ծխելու արգելված գոտիների, ծխախոտի անթույլատրելի վաճառքի և այլնի մասին։ Այն իր մեջ ներառում է նաև անհատական խորհրդատվություն մարդկանց, ովքեր տարբեր եղանակներով փորձել են ձերբազատվել ծխելու սովորությունից, բայց չի հաջողվել։ Եվ այստեղ շեշտը դրված էր ոչ թե նրանց վրա, ովքեր ուզում են թողնել ծխելը և չի ստացվում, այլ շեշտը դրված էր նրանց վրա, ովքեր այն ռիսկային խմբում են, որոնք դեռ պետք է սկսեն ծխելը։ Վահե Դոխոյանը նշեց, որ մրցույթի ընթացքում մասնագետները, ովքեր ծխախոտի դեմ պայքարի տարբեր ծրագրեր են լսել, կարծիք են հայտնել, որ եթերի ուժը օգտագործելն ավելի ազդեցիկ է, քան տարբեր պաստառները։ Հաղթանակի, եթե այսպես կարելի անվանել, մեջ մեծ լումա ունի նաև հենց Ֆորտունա հեռուստաընկերությունը, որովհետև ծրագիրը ինքը PR ազդեցություն էր թողնելու և եթերի միջոցով։ Հայկական պատվիրակությունից հաղթող ճանաչված միակ ծրագիրը 15 գորում կազմել էր 4 հոգուց բաղկացած թիմը։ Ծրագիրը գրելու ընթացքում խորհրդակցել էին մասնագետների հետ, անցեն կացրել հարցումներ։ Վահե Դոխոյանը նշեց, որ այդ թեման ընտրվել է Լոռու մարզում դեռահասների և պատանիների շրջանում ծխելու վտանգն ու ծխողների մեծ թվի պատճառով։ Եվ երբ հասկանում են, որ արդեն ծխելը դա, չգիտեմ, այսպես ասած, լոպազություն չի կամ ծխելը ուրիշ բան չի, ընդամենը արատավոր և վատ սովորույթ է, նաև առողջությանը մեծ վնաս, արդեն բավականին ուշ է լինում։ Դոխոյանը հավելեց նաև, որ նախապես իր համար հաղթանակը կարևոր չի եղել, առավել կարևոր էր մասնակցությունը, սակայն իմանալով, որ նույն ոլորտում հաղթանակի համար պայքարում էր Ադրբեջանի պատվիրակությունը ևս, արթնացավ մրցակցության ոգին և ինքն էլ արեց ամեն ինչ հաղթանակը նվաճելու համար։ Ի բարեբախտություն մեզ, նրանցից ոչ ոք այս ոլորտում ոչ մի արդյունքի չհասավ, այսինքն մենք բացի ճակատում նաև թիկունքում և ամենուր հաղթանակ ենք տանում և տանելու ենք միշտ ադրբեջանցիների հանդեպ։ Մրցույթի եզրափակիչ փուլում անցկացվեց նաև պարգևատրման հանդիսավոր արարողությունը։ Վահե Դոխոյանը հայրենիք վերադարձավ գլխավոր մրցանակով։ Վաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ,